Հայ մայրիկն է երկրի եթերում, կան թեմաներ, որոնք իմ մայրիկ հեռուստադիտողների կողմից մշտապես պահանջված են։ Նրանց հարցերի գրեթե 40%-ը վերաբերում է մանկան սննդակարգին։ Կարևորելով այս փաստը, մեր խմբագրությունը որոշեց յուրաքանչյուր թողարկման ընթացքում խոսել տարբեր տարիքի երեխաների սննդակարգի մասին։ Այս շարքը սկսում ենք ամենափոքրիկներից, կրծքի կաթին կամ կաթնային խառնուրդներին զուգահեռ երեխային սկսած 5-6 ամսականից մասնագետներն առաջարկում են հավելյալ սնունդ տալ։ Շատ բժիշկներ որպես առաջին ուտես խորհուրդ են տալիս ընտրել հենց բանջարեղենային խյուսը։ Որպես առաջին բանջարեղեն կարող եք ընտրել դդմիկ, ծաղկակաղամ կամ կարտոֆիլ։ Բանջարեղենի այս տեսակները ոչ ալերգիկ են, դյուրամարս։ Աստիճանաբար կարելի է երեխային առաջարկել նաև ստեպխին, սպիտակ կաղամբ, բազուկ, դդում։ Մասնագետները խորհուրդ են տալիս բանջարեղենային խյուսերին աղջավելացնել կամ ավելացնել աննշան քանակությամբ։ Ինչ վերաբերում է բուսական յուղին և կարաքին, ապա դրանք երեխայի սննդակարգ պետք է ներմուծել 6 ամսականից ոչ շուտ։ Սկզբնական շրջանում բանջարեղենային խյուսին կարող եք ավելացնել բուսական յուղ կամ կարաք 3-4 գրամից ոչ ավելի։ Առաջին անգամ երեխային տվեք բանջարեղենի միայն 1 տեսակ, հաջորդ բանջարեղենը առաջարկեք միայն 6-ից 7 օր հետո։